14-2 դասը նվիրված է շերիֆի որոշ նրբությունների հետ։ Կրակի ընտանիքի բարերի հետ հարցեր տալու ժամանակ որոշակի նրբություններ կան, որոնք սկսնակների համար կարող են լինել դժվար։ Առաջին չակերթավոր թակարդը կապված է նրա հետ, որ նախադասությունները կարող են դառնալ մի քիչ ավելի երկար։ Որոշ սկսնակներ ունենում են խնդիրներ, երբ, օրինակ, անվերջության նշանի ընտանիքի բարերը ոչ թե he, she, it, նարինե կամ ցանկացած մեկ բառա, հա, այլ երկու կամ ավել բառը դառնում։ She speaks-ի փոխարեն նախադասությունը կարող ենք դարձնել my sister speaks, բայց կառույցը նույնն է, ով իմ քույրը պլյուս գործողություն խոսում է, հա, եւ իհարկե երկուսի մեջտեղում թաքնված շերիֆ։ Հարցը կլինի նկարում պատկերված ձևով, այսինքն միշտ մեր շերիֆը թաքնված է ովքեր ինչ-ինչեր պլյուս գործողություն, եւ ինքը միշտ նախադասության սկիզբ է գալիս, անգամ եթե գործողությունը երկու բառա my sister, հա։ Մեկ այլ օրինակ, it works-ը կարող ենք դարձնել our new machine works, ըստեղ անվերջության նշանը մի փոքր մասնատվել է եւ իր արանքում եկել է ու մտել է ալիքի նշանը, հա, այսինքն եթե ես այսպես սլակներով ցույց տամ, ուրեմն our machine, ինչ մեր մեքենան, եւ new-ն է եկել, հա, our new machine, հա, երեք բառ է եկել, բայց հարցը միևնույն է, կառուցվածքը նույնն է, ինչը մեր նոր մեքենան, պլյուս գործողություն, ինչ անում, աշխատում է, եւ ուստի նույն պատկերն է, հա, ինքը ստեղ է շերիֆը թաքնված, գալիս է սկիզբ, does our new machine work, okay, ուրեմն շերիֆի իշխանությունը, շերիֆը հիշեցի բարի վրա ունի մեծ իշխանություն, հիշի իթի հետ է կող բարի վրա, հա, ինչպես իրական կյանքում ոստիկանը կամ քնիչը կարան արգրավեն ինչ որ բան քաղաքացուց, զենք, սուվենիր, դանակ, հեռախոս, այդպես էլ շերիֆը միշտ արգրավում է կրակի ընտանիքի բարերի էսը հարցերի ժամանակ, երրորդ դեմք եզակի հիշի իթի դեպքում, հա, she speaks, does she speak, the computer works, հա, բայց does the computer work? Yes, essere works, speaks, արդեն does-ի մեջ կան, հա, եւ ինքը լինելով տենց շերիֆ ոստիկան արգրավում է, սա նախորդ դասում ենք տեսել, բայց քանի որ սկսնակների համար է այս դասը ու կուրսը նախատեսված, կրկնում ենք։ Մյուս խնդիրը, երրորդ դեմք եզակի թվի հիշիթ եւ հոգնակի թվի they, միջև տարբերությունն է, օրինակ her sister works, she works, հա, եվ does her sister work, does, որովհետև մի հոգի է her sister, հետո her sisters work, այսինքն ստացվեց they work, դրա համար do her sisters work, խոսքը արդեն մի քանի քրոջ մասին է, okay, այս երկուսը սկսնակները երբեմն էլի խառնում են her sister եւ her sisters, հա, երբեմն չեն կողմնորոշվում որտեղ որնա պետք, okay, եվ այստեղ մի շարք օրինակներ ա, եթե my sister works, ուրեմն does, եթե my sisters, ուրեմն do, this machine does this machine, these machines do these machines, okay, սենց որ սկսնակը տենա, եւ վերջին թակարդը, ներքևի աղյուսյակի բառերը ցույց են տալիս երրորդ դեմք եզակի թիվ, հա, he, she, it, որոշ սկսնակների շփոթացնում է, երբ ասում ենք ձեր ընկերը, նրանց տունը, մեր նոր գրասենյակը, այս դեպքերում պետք է նայել երկրորդ բառին, եթե գրած է ընկերը, տունը, գրասենյակ, ուրեմն խոսքը գնում է մի ընկերոջ, մի տան, մի գրասենյակի մասին, այս այլ է շատ շփոթացնում, տարբեր աշակերտներից մոտ նկատել եմ 9 տարի դասավանդելու ընթացքում, your friend, ձեր ընկերը, բայց մեկը ընկերը, մի հոգի է, հա, friend, friends չի, դրա համար he կամ she է, նայա, հա, our house, մեր, բայց house, մի հատիկ house է, մեր տունը, դրա համար it է, հա, does our house կլնի, their new teacher, իրանց նոր ուսուցիչը, բայց մեկը մի teacher է, անգամ եթե իրանք շատ են, teacher-ը մի հատ է, եւ դրա համար he she է, հա, կամ նա, այ սա էլ սկսնակներին շփոթացնում է, ստեղ ով վեբկայքից օգտվում է, ուրեմն վարժությունը պարունակում է 18 նախադասություն, այս 18 նախադասությունը դուք գրում եք, ովքեր ուզում են իրանց ուժերը փորձեն, կոմենտներում կարող եք առաջին 5 նախադասությունը վերցնել, սկզբում գրեք հայերենը, այ զորոն երբ որ կոմենտում է, ինքը տենց անում, եւ էլի user-ներ կան, որ տենց են անում,
գրեք հայերենը, դիմացը գծիկ ու դիմացից անգլերենը, որ ես էլ ձեզ հեշտ հետևեմ, հա? Նա, աղջիկ, աշխատում է, երկրորդը, նրանք աշխատում են, երրորդը, քո քույրը զրուցում է, չորրորդը, մեր երեխաները քայլում են, եւ հինգերորդը, այդ ընկերությունը վաճառում է, ով չգիտի ընկերություն բառը, a company, հա? Վաճառել բառնել, եթե հանկարծ չգիտես, կարելի է Google Translator-ով նայել։ Okay. Այսքանը հիշացնում եմ, որ այս կուրսը հասանելի է ամիսը 6000 դրամ սովորողների համար եւ 10000 դրամ ուսուցիչների համար։ Ինքը Ibuben-ից սկսած A1 level-ի կուրս է, լրիվ սկսնակների համար։ Ու այս ինչը ես ցույց եմ տալիս, Շերիֆը, այս մանրամասները, որ սկսնակները շփոթում են, էսերը, մի հոգիա թե շատ հոգիա, այս իմ կրթական փորձն է տարիների, հա։ Ես հայախոս աշակերտներ եմ ունենում, ռուսախոս, Պեկինում չինացիների հետ եմ խոսացել, հա, չինախոս, եւ անգամ իսպանախոսների եմ դասավանդել, երբ որ ուսուցչի վկայականիս համար սովորում էի։ Այսինքն իմ փորձառության հիման վրա եմ ես էս կառուցել հաշվի առնելով, թե ինչ խնդիրներ են ունենում իմ աշակերտները, հատկապես հայախոս ու ռուսախոս աշակերտներս։ So, օգտվեք եւ մասնավոր դասերի համար ինձ կարող եք զանգահարել տեսանյութի նկարագրության հատվածում, միշտ ես հեռախոսը համարս ամենաներքևում դնում եմ, եւ կարող եք նաեւ about-ը բացել edge-ի, եւ այդ about բաժնում հեռախոսը համարներ, Viber, WhatsApp, Telegram, ամենտեղ հասանելի եմ, եթե կուզենաք մասնավոր դասեր, ձեն հանեք, ես դասավանդում եմ ոչ միայն անգլերեն, այլև ֆրանսերեն, եբրայերեն սկսնակների համար, փիլիսոփայություն, սեռականություն, ինքնաճանաչում, համհեղինակային կուրս ունեմ ինքնաճանաչման, համ էլ օրինակ հնդկական փիլիսոփայություններից յոգա սուտրաներ, ուպանիշադներ, հատկապես իշա ուպանիշադ, սանքյայի փիլիսոփայություն, ներածական, այդպիսի կուրսեր ունեմ նրանց համար, ովքեր հետաքրքրվում են գիտակցություն, ինքնաճանաչում, հա, առատության մտածողություն, այդպիսի թեմաներով։ So, high five and see you next time.